կարճ հարցադրում էր, ես այդ օրը նկատեցի, որ հասարականը եւ բոլորը լացելով եկավ, դուք եք իրեն այսպես անձեռնոցիկով օգնում, ինչ էր կատարվել, երկու, հա, ձեր մտակ ձեր աշխատասենյակ, անձեռնոցիկը վերցեցիք եւ շտապեցիք իր աշխատասենյակ, որպեսզի իրեն հանգստացնեիք։ Ես հոտրում եմ որևէ ժամանակագրական առումով որևէ բան շփոթում եք հարգելի լրագրող, որովհետեւ Դուք անձամբ տեսել եք կարծում եմ Տիկին Ղազարին հուզված, Գիտեք, կողքն եք։ Եկեք ասենք, նամքի սենյակում էի, ես ամեն ինչ տեսել եմ։ Հարցադրում եք անում, Այո։ որ իրավունքը չունեմ մեկնաբանել ես, հարցը ուղղված է Տիկին Ղազարյանին եւ իր հուզական դաշտին։ Եվ ես ամենայն ազնվությամբ, նախ Տիկին Ղազարյանի չգալը ազգային ժողով պայմանավորված չէ իր հուզական պորտկման հետ, նա գործողման է, Գերմանիայում է գտնվում հիմա, եւ ես իսկապես թույլ չեմ տվել անգամ հարցադրում անել, թե ինչու էր հուզված այդ բան։ Ենթադրում եմ անձնական որևէ պատճառ, որովհետեւ այդ օրը մենք իսկ ունեցել ենք նիստերի դալիճում հարցեր է ուղղել, ելույթներ է ունեցել, եթե խմբակցության կողմից եկավ, գիտեք, ես Տեղեկություններ կան, որ խմբակցության վեճ է տեղի ունեցել, բացարձակ ես հերքում եմ այս տեղեկատվությունը եւ չի անպատասխանում իրականության։ Տիկին Ղազարյանը կարծում եմ հարցադրումներ անեք, Տիկին Ղազարյանը կմեկնաբանի, որովհետեւ այդ օրը եմ կրկնում, Տիկին Ղազարյանը եւ ելույթ է ունեցել, եւ հարցադրումներ է ունեցել, եւ եթե հետ տանք եւ նայենք այդ նիստերը, շատ դրական էմոցիաներով արտահայտել էին։ Բայց հուզված եկավ իր աշխատասենյակ։ Էլի եմ կրկնում հարգելի լրագրող, էլի եմ կրկնում այդ օրը չենք ունեցել որևէ խոսակցություն, խմբակցություն, որևէ տոքսիկ իրավիճակ չի ստեղծվել Տիկին Ղազարյանի ենթադրում անձնական որևէ հարց ունեցել, եւ ես իսկապես չեմ հավակնում եւ թույլ չեմ տա ինձ մտնել այդ դաշտ։